Երկու բալիկ են, արդեն 3-րդ տարին է ինձ մոտ են, աղջիկ ու տղա, 18 տարեկան շուտով կլինի աղջիկը, շատ խելացի, շատ լավ աղջիկ է, մեր Ջուլիան, հրաշք ուղղակի ու բոլոր երեխաների համար կարող եմ ասել դա, բոլորն են լավ երեխաներ, ուղղակի հայտնվում են դժվար իրադրության, հա, դժվար կացության մեջ, մյուս բալիկը տղայա, 16, սովորելուց հեռու է, միշտ ասում եմ, ինքը կիլոմետրով սովորեց հեռու է, բայց իրում է օգնել, շատ օգտակար լինել, այդ ճիղը կամ չէ, հլը դեռ չենք որոշել, ինչ կդառնա. Խնամատար ծնող դառնալու ծրագրի մասին իմացել եմ Գավառե Մանկատնից, որտեղից որ երեխաներին վերցրել, խորհուրդ տվեց, ուղղորդեց հենց այնտեղի աշխատող հոգեմանը. Տևելա մի քանի ամիս, ես արդեն ինձ պատրաստ զգացի, որ կկարողանամ երեխաներին վերցնելու, ինքս էլ պետք է պատրաստ լինեմ, ճիշտ խնամատար ծնող դառնալու համար ֆինանսապես օգնում են, պետությունը վճարում է, եւ երեխաներին, եւ որպես աշխատավարձ, եւ դա գնում է նույնիսկ ստաժ, հա, աշխատադրույք է գրվում։ Խնամատար ծնող դառնալ ցանկացող անձին հարկավոր դիմեն իրենց բնակության վայրի մարզպետարան կամ Երևանում Երևանի քաղաքապետարան հաշվառվելու համար, որից հետո անցնում են հատուկ դասընթացներ եւ արդեն իսկ դրան հաջորդում է համադրման գործընթացը։ Համադրման արդյունքում երեխայի լավագույն շահից ելնելով որոշվում է խնամատար ընտանիքը, որից հաջորդում է արդեն պայմանագրի կնքման գործընթացը։ Խնամատարությունը անփոխարինելի տարբերակ է երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացման ճանապարհին և ակնհայտ է արդեն իսկ մեր խնամատար ընտանիքներում խնամք ստացող հոգեզավակների կյանքում այս ինստիտուտի տերը և նշանակությունը։ Պետությունը ապահովում է ինստիտուցիոնալ կառույցներում երեխաների պատշաճ խնամքը դաս ծիրագությունը, անկասկած մեծ է տարբերությունը, որ ընտանեկան միջավայրում երեխայի խնամքը և զարգացումը լրիվ այլ ուղենիշ է սահմանում երեխայի զարգացման գործընթացում։ Պահանջող բոլոր փաստաթղթերը հավաքել եմ, դիմել եմ Երևանի քաղաքապետարան երեխաների պաշտպանության, հա, բաժիններ։ Ու ստացվել է դրական պատասխանը, հնչել է, վերցրել եմ ու չեմ փոշմանել։ Խնամատար ծնող ծրագրից օգտվում եմ արդեն 3-րդ տարին է, որ վարձատրում եմ եւ գումարային, հա, ֆինանսական օգնությունը աշխատավարձի չափը, որոշ մասը եւ որոշ երեխաներին, ընդհանուր կազմում է մոտ 250.000 դրամ։ Այս ծրագիրը շատ կարևորում եմ առաջի հերթին երեխաների համար, հենց մենակ այդ փաստի, որ ապրում են ընտանիքում։ Մենք դասընթացներում էլ, հա, այդ նախադասությունը շատ ասվում է ու տեղին, որ երեխայի լավագույն շահից է բխելու համար։ Ընտանիքում ապրելուց հետո իրենք ինձ հասկացրեցին, ես իրանցից էլ եմ բաներ սովորում, ասեմ ձեզ, ու բոլոր երեխաներից կա սովորելու բան։ Մեզ թվում է, թե մենք գիտենք, իրանց ենք սովորացնում, բայց հաստատ իրանք են ապրում, մենք իրանցից պետք է սովորենք։ Իրանք ինձ ցույց տվեցին, ես այդ բացահայտեցի իմ համար, որ բերելուց հետո հասկացա, որ ինչքան կարևոր է ընտանիքում ապրելը։ Երեխաների մեջ փոփոխությունը ընտանիքում ապրելու շատ է ու ակնհայտ, անգամ որ իրենք են արտահայտվում, իսկ ընտանիքում իրենք ինքնահաստատվում են շատ ճիշտ, շատ ավելի լավ ու արժեքներն են փոխվում, եւ իմ արժե համակարգն է փոխվել եւ իրենց այս տարիների ընթացքում, այն որ երեխաները իրոք ավելի ինքնուրույն են դառնում, շատ ուրախանում են, որ մի բան ստացվում է։ Դժվար երեխեք չկան, ուղղակի հայտնվել են այդ իրավիճակում, հա, իսկ եթե կան այնենց ընտանիքներ, որ չունեն երեխաներ կամ միգուցե ունեն, էլի կուզենան ունենան, ունեն հնարավորություն, հաստատ թող վերցնեն, բոլորն էլ լավ երեխաներ են, ուղղակի եթե սիրեն, հաստատ կհասնեն հաջողության։ Ամեն ինչում սերը եթե եղավ, կստեղծվի։ Բերգրանքի զգացում է, որ դու տեսնում ես, հա, քո աշխատանքի, ասեմ, թե այդ հոգատարության պտուղը, որ տվել է, հա, իր արդյունքը,
անկեղծ լինեմ, նաև ինչ որ պահ ա եղել, ես ինձ հերոս եմ զգացել, բայց հետո հասկացա, որ հասկացել եմ, այդ հերոս չես, ընդամենը սիրում ես, անում ես, քո կյանքն ա։